Աղջիկներ, մի քիչ ուզում եմ ձեզ պատմել դեմքի խնամքների մասին, որպեսզի դուք իմանաք, տեղեկանաք, սա այն ինչ որ ես եմ օգտագործում։ Իհարկե մենք շատ սերիաներ ունենք, բայց ես պարտությամբ սրանք եմ ձեռքի տակ եւ ինչ եմ ես ձեզ ուզում ասել սրանց մասին։ Օպա։ Եկա։ Так, եկեք խոսենք Renovage-ից։ Եթե դուք ուզում եք ակնթարթային էֆեկտ մաշկի վրա սնուցող կրեմի տեսքով, ուրեմն ձեզ պետք է Renovage-ը, որտեղ ինքը վիզուալ փոխում է դեմքի տեսքը։ Վիզուալ, միանգամից կսեցիր ու քո դեմքը երևում է սնուցված, երևում է փայլուն, հարթ, ինքը իրոք արագ էֆեկտ է տալիս։ Renovage։ Ինքը, եթե ես չեմ սխալվում, դուք մի հատ էլ իհարկե ծրագրում կնայեք, եթե ես չեմ սխալվում, ինքը 30+ շարքի մեջ է մտնում։ Արագ էֆեկտ։ Նայեք, եթե մաշկը երիտասարդա, ոչ մի անհարթություն չունի, ոչ մի չոր հատուկ պահանջներ չկա, ամինչ նորմալ է, ուղղակի պետք է պահպանել երիտասարդությունը, ապա ամենալավ շարքը դրա համար Oxyology շարքն է։ Եթե կա տարիքային խնամք եւ շատ չորություն, ասենց ասեմ, շատ ես նոր փորձեցի, ես գրեմի 2 օրը որ փորձում եմ, ինքը շատ արագ յուղոտացնում է մաշկը։ Հենց Bloomsy-ն այսպես բանով է, երեխեք, ինքը գիտեք ոնց առավոտը կսում ես երեկոյան դեռ մաշկը յուղոտա։ Իմ մաշկը յուղոտա, դրա համար ես շատ չեմ ձգտում, բայց ինձ դուր եկավ, եթե դուք ունեք շատ չոր մաշկ, ես դա սա խորհուրդ եմ տալիս, եւ Prolixir շարքն եմ խորհուրդ տալիս։ Նայեք, եթե տարիքային չորությունն է մաշկի, սա եմ խորհուրդ տալիս։ Եթե երիտասարդ մաշկա ու չորություն ունի, ուրեմն Prolixir սերիան եմ խորհուրդ տալիս։ Expert Skin Activator սերիան։ Կոմպլեքսային խնամք, խորը խնամք, ասենց ասեմ։ Իրա էֆեկտը դուք շատ շտապ չեք, շատ արագ չեք զգամանում, որ ինքը 3 քայլ է, հա, այնտեղ կա քայլ A, քայլ B, քայլ C, 3 քայլ է եւ իրա գիշերային դիմակով։ Սա շատ խորքային խնամք է եւ երկարատև էֆեկտով։ Շատ ցիրուն դիզայնով, մաշկի վրա ոչինչ չի մնում, իդեալական ներծծվում է, զգացվում է, որ իրա ինգրեդիենտները, ոնց ասած, պետք են մեր մաշկին երիտասարդ լինելու համար։ Եվ 3 քայլ, հա, առաջինն այնտեղ մաքրումն է, երկրորդը էլաստիկությունն է, երրորդը բիլդինգ, խոսքով 3 քայլ, եւ իհարկե չենք մոռանում, ես բոլոր սերիաներից ունեմ նաեւ աչքերի շուրջի խնամք, հա, եթե այստեղ նայեք, որ սա Renovage սերիայի աչքերի խնամքն է։ Ես նույնը ունեմ Oxyology, ой, Expert Skin Activator սերիայի, որտեղ աչքերի շուրջը նույնպես պետք է խնամել, երեխեք ջան։ Եթե դուք ուզում եք, ոնց ասեմ, ամեն ձեր դեմք ամբողջովին չենք մռանում, դեկոլտեի հատվածը նույնպես խնամել։ Այսա վերջացել է, բայց մենք ունենք նաև highlighter-ներ։ Ես միշտ մի քանի հատ եմ ունենում highlighter-ներ։ Սա highlighter-ը է, ինչ է ինքը անում։ Ինքը միանգամից վիզուալ փոփոխություն է անում մաշկի վրա։ Դուք հիմա տեսեք, ինքը իմ ձեռքի վրա կսած է եւ ոնց է փայլում այդ մասնիկները իմ ձեռքի վրա։ Ձեր դեմքը էսպես նայեք, այ տեսեք սահմանը, կրեմի սահմանը եւ իմ ձեռքը առանց կրեմի ոնց է երևում։ Այսպես ինքը վիզուալ արագ ձեզ Photoshop-ը անում, դուք պատրաստ եք գնալ ձեր միջոցառումներին, դրա համար օգտագործեք highlighter-ները։ Ես օրինակ շատ հաճախ միայն highlighter եմ օգտագործում։ Այսպիսի տյուբիկա, ասեմ, մի քիչ իրա օգտագործում այս մասում շատ է լրվում կրեմը։ Ես սկսում եմ աչքի մատիտները վստակի կրեմը հանել, բայց ես միջև վերջ օգտագործում եմ, ճիշտ է, ինքը հարմար չի սարքած, հույսով եմ մեր ընկերությունը այս սերիայի պես ինքը պոմպիկ կդնի վակումային, որը միջև վերջ իրան իդեալական կբարձացնի վերը, օրինակ սրանց մեջ ոչինչ չի մնում, իրանց մեջ վակումային պոմպա, սրա պատերին մնում է, բայց հետո ես դրա ձևն եմ գտեկերում եմ հանում, եւ սա Oxyology սերիայի highlighter-ն է, տեսեք, եւ
Unde kislorodnoe siyanie? Ce sivorotka dlya litsa? Face serum. Kislorodnoe siyanie. SPC highlighter. SPC effect.